Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, տոկներ զրուցելու ենք 11 Green խմբի վոկալիստ Նարեն Նիկոյանի հետ։ Ողջույն Նարե։ Շնորհակալ եմ մեզ այստեղ հյուրընկալելու համար։ Մենք գտնվում ենք ձեր ստուդիոյում։ Նարե, սովորաբար տարբեր երգի երգչուհիներ, երբ որ հարցազրույցներ են տալիս եւ հարցնում ես, երբ սկսեցի երգել եւ այլն, ասում են փոքր տարիքից երգում էի, ուզում էի հայտնի դառնալ եւ այլն։ Ձեր դեպքում երբ սկսեցի երգել, որովհետեւ ձեր կրթությունը, նկարիչ, դիզայների կրթությունը, բարձրագույն կրթությունը նկատի ունեմ։ Նման կլինի պատասխանը, բայց այդքան ակնհայտ չի իմ եղել։ Ես էլի փոքրուց երգել եմ, բայց ինքս թաքնված, հա, իմ սենյակում ինձ համար։ Երաժշտական դպրոց գնացել եմ 7 տարեկանից, դու այն ժամանակ էլ երգչախումբ կար, նաև դպրոցում, միջնակարգ դպրոցում որ սովորել եմ, նաև ակտիվ շատ մասնակցում էի երգչախմբի բոլոր փորձերին, պարապմունքներին, ինձ համար միշտ էլ դա առանձնահատուկ մի բան է եղել։ Երբեք սովորական չեմ վերաբերվել երգեցողությանը, միշտ ուրիշ հարցության վրա եղել։ Հետո երբ որ մասնագիտությունը ընտրելու ժամանակը եկավ, տատանվում էի, մտածում էի, ճիշտ ասած, միգուցե կոնսերվատորիա դիմեմ, բայց ուրախ եմ ընտրությանս համար, ուրախ եմ, որ գնացի Գեղարվեստի ակադեմիա, որովհետև շատ ազատ եւ արվեստին մոտ sense միջավայր էր, բացի դասերից, նաեւ միջավայրն էր այդպիսին։ Այսինքն երաժշտությունը միշտ կար, ես կյանքում չեմ նկարել առանց երաժշտություն լսելու։ Միշտ եմ երգել, միշտ, բայց բեմ բարձրացել եմ հա բավականին ուշ։ Իսկ երաժշտության մեջ նկարիչ դիզայների մասնագիտությունն օգնում է։ Ինձ թվում է ամեն ինչ ու օգնում։ Կապչունի ես ինչ մասնագիտություն ընտրեի, այդ ինձ մեր դասախոսներ հենց ասում, որ կապչունի ինչ մասնագիտություն դուք ընտրեք, ձեր վերաբերմունքն ու մոտեցումը տարբեր է լինելու, հա, ձեր մտածելու ձևը տարբեր է լինելու ու ես դա զգում եմ։ Այսինքն, չնայած ինձ մասնագիտությունն էլ է հենց շատ պետ գալի խմբի գործերի հետ, երկերի շապիկների համար, չգիտեմ, ինչ որ հայտարարությունների եւ այլն եւ այլն, դա վիզուալ հատվածն էլ գոյություն ունի խմբի, ու ինձ շատ է պետ գալի ինձ մասնագիտությունը։ Այնպես որ ընդհանրապես չեմ փոշմանում ընտրածս մասնագիտության համար, հիմա ունի երկրորդը արդեն։ Ձայնի մշակման դասերի գնացել եք, վոկալի դասերի։ Երբ հասկացաք, որ դրա կարիքը կա, որովհետև շատ երգիչ երգչուհիներ ասում են, որ իրականում այդ վոկալի դասերը փչացնում են ձայնը։ Գիտեք, ես չէի ասի փչացնում են, կան տեխնիկաներ, հա, երգեցողության ֆունդամենտալ, որը դու պետք է իմանաս, թե չէ կվնասես ձայնդ, բայց վտանգ կա, որ նաև մենակ երգեցողությանը չի վերաբերում, հա, արվեստ եւ որ սովորում ես, դու սկսում ես նմանակել քո ուսուցչին։ Այդ դա է հարցը լինում, խնդիրը լինում, որտեվ ուսուցչի ձայնը անթատ լսում ես ու փորձում ես իրեն կրկնակել, շատ անգամ քո ձայնին չի սազում իր երգելա ոճը։ Դա կարող է միգուցե նկատի ունեն, բայց դա ձայնը մշակած պահելը դա պարտադիր է, ամենապրոֆեսիոնալ հայտնի երաժիշտներն էլ բեմ դուրս գալուց առաջ ձայնավարտություններ են անում եւ այլն, ձայնը պետք է միշտ կոփված պահես։ Եվ վերջո կամ էլ սկսում ես նմանակել ուրիշ երգիչների հայտնի եւ ձայնը փոխում։ Այո, դա նույն նկարչության մեջ եմ ես դա տեսել, այսինքն դասախոսին կրկնօրինակել նման շատ դժվար է, հա, փոխել, որովհետեւ ինքը քեզ ցույց է տալի, դու ասես դա սովորելու ընթացքն է, սկսում ես կրկնել իրեն ու արդեն շատ դժվար է քո ոճը չկորցնել, այդ է ամենակարևոր հատվածներից է քո ձայնը երկելու պարագայում ու նկարչության պարագայում քո ոճը չկորցնել։ Մեզ մոտ դա իսկապես խնդիր է, շատերը ընթացքում կորցնում են իրենց ոճը, դուք հավատարիմ եք մնում ձեր ոճին։ Կորցում եմ։ Որն է հաջողության գաղտնիքը ձեր։ Խմբի հաջողության գաղտնիքը ես կասեի աշխատանքն է։ Ես հավատում եմ, որ տաղանդը երևի 1% տաղանդ, 99% աշխատանք, հա, այս պարագայում։ Շատ-շատ աշխատանքն է։ Բայց շատեր են գտնում են կոմերցիայի հետևից եւ արդյունքում այդ որակը աշխատանքը սկսում է փոխվել, տալիս են այն, ինչ պահանջում է հասարակությունը, հանրությունը։ Դա էլ է հաջողություն, հա, եթե իրենց հաջողության դրան էին ձգտում, դա էլ հաջողության մի տեսակ է, ու դա էլ է շատ աշխատանք պահանջում իրականում։ Ինձ թվում է հեշտ չի կոմերցիոն նախագիծ ստեղծել, ճիշտ է, նաև շատ գումարել է հարկավոր, բայց նաև ահագին աշխատանք ա դա պարունակում, ինձ թվում է։ Գուցե դա ավելի հեշտ է, քան այն, ինչ դուք եք անում հիմա։
Միգուցե հեշտ է այն առումով, որ արդեն ձևավորված ճանապարհներ կան, հա, այսպես ասած, արդեն մոտ ուրապես գիտես ինչա պետք անելու, իսկ եթե որ դու ունես քո տեսակը ու փորձում ես քո տեսակը ներկայացնելով, հա, ինչ որ հաջողության հասնել, դա արդեն շատ ավելի բարդ է։ Ինչու 11 Green։ Սկզբում խումբը կոչվում էր Միքայելյան, ամուսնուս ազգանուններ, այսինքն Միքայելյան առանձիններ, բայց դժվարություն էր ստեղծում արտաբերելու բառը, երբ որ արտասահմանում էինք համերգ տալիս, ու մենք էլ մի տեսակ հլը դեռ չէինք զգում, որ դա է մեր խմբի անունը։ Հետո որոշեցինք, որ չէ, պետքա փոխենք այնպիսի բառեր, որոնք հենց բառերը մարդկանց հասկանալի են, ինչը միգուցե բառակապակցությունը չէ, բայց բառերը այո։ Ու ընտրեցինք իմ սիրելի գույնը, կանաչ green, եւ ամուսնուս սիրելի թիվը 11։ Այսինքն տենց շատ բան պատմություն չի, շատ պարզ ամեն ինչ բացատրություն է։ Քանի տարի է խումբը կա։ Խումբը կա 2018-ի վերջից, հա, այդ ժամանակ դեռ Միքայելյան էր կոչվում, անվանափոխեցինք 19-ին։ Բայց մինչև այդ երևի 2014-ից սկսած տարբեր պրոյեկտներում միասին ամուսնուս հետ մենք բեմում ենք եղել, մինչև այդ Նայրի ռոք խումբներ, որտեղ ինքը էլի գիտարահար ու համահիմնադիրներ, ու ես այնտեղ երգում էի ճիշտ փոքր հատվածներ, բայց ինձ համար շատ մեծ պատիվ էր այդ խմբում, հա, իմ առաջի բեմելները, որպես խմբի անդամ Նայրի խմբի հետ է եղել։ Դուք հատկապես հայտնի դարձաք Տականք երգից հետո։ Որն էր այդ երգի ֆենոմենը։ Ճիշտ ասած, տեսեք, երգը, երբ որ թողարկում ես, դու երբեք չգիտես ինչ ազդեցություն կունենա, ինչ արձագանք կունենա։ Մեզ համար հենց էլի շատ հետաքրքիր էր արձագանքը, որ այսպես ավելի բարձր եղավ, հա, մի քիչ անսպասելի էր։ Երգի գաղտնիքը, միգուցե նախ մեր առաջի հայերեն երգն էր, ինքը կատակ երգա, հետաքրքիր է ամեն առումով, հա, բարերը այնպես են, որ միանգամից ականջդ բան են, գրավում են, հա, այնպես չես կարող ուղղակի կողքից լսես, ոնց է, մեկը երկու մատական, դու միանգամից հան, ինչ ասաց, այսինքն տես չես կարող իմիջայլոց այդ երգը լսես, միանգամից ուշադրություն է գրավում։ Երևի թե դա էր մեծ գաղտնիքը, մյուսը գաղտնիք չէր, մյուսը արդեն ոնց որ ակնհայտ այդպես ստացվեց, որ ինքը քաղաքականացվեց։ Երգը գրելուց պետք է ազնիվ ասեմ, ես մտածում էի, որ հա, կարող է նաև ինչ-որ չափով քաղաքականացնեն որոշ մարդիկ, այդպես մտածել եմ, հա, որոշ մարդիկ, ոտը հիմար չեմ էլ հասկանում եմ, բայց մասշտաբը չէի պատկասնի, որ այսքան շատ։ Այն հնչում էր անգամ ցույցերի ժամանակ։ Ինձ համար դա օրինակ անսպասելի էր, անսպասելի էր, որ այդքան մասշտաբային էր քաղաքական արձագանքը։ Դա զարմացրեց, ազնվորեն ասեմ, ես զարմացա, որ այդքան շատ քաղաքական մեդիայի հենց ուշադրությունը գրավեց երգը։ Ես մտածում եի, հա, միգուցե մշակութային եւ այլն, բայց հենց լրատվությունը ավելի շատ մեծ ուշադրություն դարձրեց։ Եվ քաղաքական դեմքերն էին շատ կիսվում այդ երգով եւ նմանություններ անցկացնում տարբեր գործիչների հետ։ Ես մենք այդ երգը շատ արագ կորցրեցինք, ներբեռնեցին ու արդեն ինքը իր ազատ կյանքով էր ապրում, մենք չենք կարողանում հետևել ով ատարածում, ինչ մեկնաբանությամբ ատարածում, ինչ հոլովակով ատարածում, այսինքն երգը ասեմ ավելին, ընդ որում բավականին բարդ էր սկզբանե հասկանալ, որն է սկզբնաղբյուրը, որտեղ կարող են լսել մարդիկ, որովհետև միայն երգն էր պատտվում սոցցանցերում, այնտեղ չկար ոչ 11 Green-ի մասին, ոչ ձեր մասին։ Այդպես է, երևի մեր անփորձությունից էլ է գալիս դա, որտեղ մենք սովոր չենք ինչ պետք է անել այդ պարագայում, երբ որ երկը թողարկում ես, ինչպես պետք է անել, որ սկզբնաղբյուրը չկորի։ Արդյոք Տականք երգը ցույց չտվեց, որ հայալեզու երգի պահանջարկը ավելի մեծ է Հայաստանում։ Այո, բայց մենք նաև Հայաստանից դուրս ենք շատ վագում երգում, համերգներ տալի, միշտ մենք մեր համերգներին հայալեզու երգ հնչեցրել ենք, նույնիսկ երբ որ չենք գրել այս երգը, մենք կոմիտաս էինք միշտ կատարում համերգներին, Կապչունի որտեղ, հա, Լեհաստանում էինք, Իտալիայում էինք, որտեղ էինք, շատ կարևոր էր մեր համար, որ գոնե մեկ երգի օրինակով ցույց տանք մենք ով ենք, ու քանի որ տենց փոխվում էր ոճը, հա, լեզուն, մարդկանց ուշադրությունը միանգամից գանվում էր։ Իսկ լսարանը շատ է տարբերվում դրսի եւ այստեղի, թե հիմնականում նույն կենսակերպով ապրող, նույն ճաշակն ունեցող մարդիկ են լսում ձեզ։ Շատ է տարբերվում, զարմանալիորեն տարբերվում է։ Ես կասեի ավելի շատ համերգներին մարդկանց արձագանքը։ Հայաստանում մեզ մոտ համերգ տալուց միշտ, չգիտեմ ինչի, մի փոքր զգացողություն ունեի, հիմա արդեն չէ, անցել է, վերջերս փոխվել է, որ ոնց որ
sunt cunoscând linem, uhandi s-a tăsă, vânzor aveli șat ditort lini, nercațman, ha, vânzor sunt zăt cunoscând viciac neizgum. Iskentah, sunt vocevoluțiunul energiei aveli șat, scum, bați pohvet, es verci iercu paratonerin, uhandi s-a tăsă încan germer, u încan talbervo energie talis. Pe cine ne canum acum bai în America ne lecție unde nu mai interesează ait mici avaire. Acum ne rom arten așa cum am cât can America ne știe dar înc nai mod acum bum America taluhet chintire ha vor înc cășcan duma cam sirum vor înteg nev segan ne renderat vor te vor segani surjas ne stat arten America ce muzum asem yekror takan gorma ansnum bat chikitem hands tu urich ce snaiun bemin tu caura Խմիչքի թեստ ընկնես կամ զրուցակցիդ հետ եւ այլն եւ այլն մի քիչ դայնց դուր չի գալի որ մարդիկ սեղանի շուրջ նստած են լսում նա չեմ սիրում Իսկ միջազգային ասպարեզ դուրս գալը Հայաստանից հեշտ է Շատ բարդ է Շատ Տեսեք հիմա կարելի է մտածել որ հնարավորությունները ավելի մեծացել են չէ քանի որ համացանցա ու դու այնտեղ ես քո երկը ներկայացնում բայց նաեւ պետք է հաշվի առնել որ դու մրցում ես օրական 60.000 այդպիսի product ներկայացնող մարդկանց է, դու արդեն մրցում ես ամբողջ աշխարհի հետ. Spotify հարթակը որ կա, հա, որտեղ երաժշտություն են լսում, օրական 40.000 երգ է այնտեղ տարբեր երաժիշտների կողմից ներբռնվում ու շատ-շատ երգեր կան, որ շատ լավն են, հաստատ հիանալի երգեր են, միգուցե կան նաև գլուխգործոցներ, բայց իրենք չեն լսվում, այդպես էլ մնում են իրենց տեղում. Բայց դուք ձգտում եք մտնել միջազգային շուկա։ Յուրաքանչյուր արտիստ ձգտում է իր հանդիսատեսի շրջանակները լայնացնել։ Դա նորմալ է։ Սա հարցում եմ, որովհետև փորձը ցույց տվեց ամեն դեպքում, որ հայերենով երգով Հայաստանում դուք շատ մեծ հաջողություն եք ունենում։ Իրականում դրանից հետո նաև ձեր մյուս երգերի դիտումներն են ավելացել, կարծես թե։ Այո, այո։ Նպատակ չկա Հայաստանում մեծ լսարան հավաքել, հետո փորձել միջազգային շուկա դուրս գալ։ Չգիտեմ, մենք թե ճիշտ ասեմ, անդադ այդ քննարկման մեջ ենք։ Անթատ մտածում ենք միգուցե եւ այլն դեռ այդ կողմ նշումը չկա։ Ամեն դեպքում ալբոմը որ թողարկում ենք, էլի ամբողջովին անգլերեն է։ Չգիտեմ, ինչի է ինձ մոտ այդ գլխիս մեջ ամենասկզբից էլ, որ վերցրել եմ թուղթը, սկսել եմ երգեր գրել անգլերեն է։ Ալբոմը երբ պատրաստ կլինի։ Ալբոմը կարելի ասել պատրաստ է, բայց ռիլիզը դեռ օր չենք որոշել։ Մտածում ենք հոկտեմբերին, հենց այս ամիս լինի, բայց էլի հետաձգեցինք։ Քանի երկ է լինելու 9 երկ առհասարակ աշխարհում եւ Հայաստանում այսօր ինչ երաժշտական պահանջարկ կա ձեր կարծիքով ինչ են ուզում լսել մարդիկ կամ ինչ են լսում առհասարակ ես թվում է գիտեք ինչն է հետաքրքիր ես վերջերս մտածում եի դրա մասին որ 80-ականներին 70-ականներին մարդիկ լսում էին ամբողջական ալբոմները հա որպես product սպասում էին երբ ալբոմը դուրս գալու ծայրից ծայր լսում էին արդեն 90-ականների երիտասարդությունը իրենք սինգլներ, առանձին երգեր էին լսում, սպասում էին երգեր դուրս գա, միգուցե էլի ալբոմ էր, բայց միջից 3-4 երգներ, որ լավը ներկայացվում էր։ Իսկ հիմա բացի նրանից, որ սինգլներն են, բայց քիչ դա երգի մի փոքր հատվածներն են, որ մարդկանց հետաքրքիր են։ Դրանում ահագին մեծ է, օրինակ, TikTok-ի հա դերը, որ երգի մի փոքր հատվածն ընդամենը անընդհատ, անընդհատ, անընդհատ կոչվում է այդ մասը հուկ, հա, հենց մարդկանց ուշադրությունը գրավող հատվածը։ Այդ դա է հետաքրքիր տենդենսը, որ արդեն երգի մի փոքր հատվածն է մարդկանց պետք։ Մարդիկ անգամ երգը ծայրից ծայր են հիմա դժվարանում լսել։ Ինձ թվում է դա ինֆորմացիոն հոսքերի դինամիկայի հետ է կապված, որ իրոք դժվար է ասենց նստել ու լսել երգը ծայրից ծայր։ Հետաքրքիր մտածում էր, այսինքն այնքան հետաքրքիր եւ գրավիչ պետք է լինի երգը, որ մի փոքր հատված լսելով մարդիկ ուզենան շարունակությունը լսել։ Շատ կարևոր է դա, այսինքն մարդիկ այնքան արդեն այդ համբերություն են, որ քո նախերգանքը լսեն, հա, երգի տեսնեն ինչ ա լինելու։ Այդ սկիզբը հենց ոչ թե սկիզբը, այլ մարդկանց հետաքրքիր է քո երգի այդ կպչուն հատվածը։ Բայց միջազգային շուկայում տարբեր արտիստներ ամբողջական երգերով նույնիսկ 7-8 րոպեանոց նաև տեսահոլովակներով բավականին շատ դիտումներ ունենում են ամեն դեպքում։ Հա, հիմնականում են արտիստները, որոնք արդեն վաղուց հայտնություն ունեին։ Առհասարակ ճամփորդությունները ձեզ ինչ են տալիս։ Ճամփորդությունները երևի իմ կյանքի այն ամենակարևոր մասերից է, հա։ Չգիտեմ։ Բացի նրանից, որ մեծ բավականություն է, հա, նոր ճարտարապետություն տեսնել, նոր գեղեցիկ բնություն, շփումը նաև մարդկանց հետ։ Ինձ հետա
միշտ հետաքրքրում է մարդկանց համեմատել մեր հասարակության հետ, ու դա ես որպես լավ ու վատ չեմ անում, ինձ միշտ հետաքրքիր, այ ինչի է այստեղ այսպես ձևավորվել հասարակությունը, մեզ մոտ այստեղ է տարբերությունը, շատ անգամ մեր մոտ շատ ավելի հիանում եմ ինչ-որ հատկանիշներով, այսինքն չգիտեմ, շատ շատ փոխում քեզ, քո աշխարհը հայացքն է փոխում, ու քո անձի մտածելակերպի և քո առհասարակ անձի համար դա մեծ կարևորություն է։ Իսկ ստեղծագործելու։ Նաև ստեղծագործելու։ Չգիտեմ, դա քեզ է հակերտում, ճանապարհությունը քեզ ստեղծում է այնպեսին, ինչպեսին դու կաս, տեսնելը ամեն ինչ, դառնում ես այնպեսին, ինչպեսին կաս, ու ըստ դրա էլ արդեն քո ստեղծագործություններն են այնպեսին, ինչպեսին կան։ Այս հարցը տալիս եմ, որովհետև շատ արվեստագետներ նշում են, որ Հայաստանում այս իրավիճակում չեն կարողանում ստեղծագործել և անընդհատ ճամփորդում են, նոր մտքեր են ստանում, նոր լիցքեր, որպեսզի կարողանան շարունակել ստեղծագործել, հետաքրքիր է ձեզ մոտ ինչ հոգեվիճակ է, ստացվում է այստեղ ստեղծագործել, թե ոչ։ Ես ինչքան ստեղծագործել եմ, այստեղ եմ ստեղծագործել, այսինքն ես էլ մենակ Հայաստանում եմ ստեղծագործել, ես հասկանում եմ այն արտիստներին, ովքեր ասում են այս իրավիճակում դժվար է ստեղծագործել, 20-ի հա այդ դաժանագին օրերից հետո շատ երկար ժամանակ մենք էլ չենք կարողանում ստեղծագործել։ Երևի 2021-ի կեսից մենք նոր երկ թողարկեցինք։ Ես հասկանում եմ այդ վիճակը, որովհետև ստեղծագործելը շատ անձնական երևույթ է, հա, դու քո միջինն ես, այսինքն կիսվում ես դու, միջինը տալիս ես որպես երգ, որպես նկար, որպես ֆիլմ, ու երբ որ քո մեջ էլ դու չես հասկանում ինչ է կատարվում, շատ դժվար է ստեղծագործել։ Ես շատ լավ եմ հասկանում այդ մարդկանց, ովքեր այդ իրավիճակում չեն կարողանում ստեղծագործել, իրոք դժվար է, բայց ես նաև չեմ կարող ստեղծագործել դրսում, երբ որ այստեղ այդպիսի իրավիճակ է, այսինքն եղել է, որ ես արտերկրում եմ եղել, ու այստեղ էլի խառնաշփոթ լարվածություն, դաժանություն, ու հաստատ չեմ կարող ասել, ա լավ է, ես այստեղ կարող եմ կենտրոնանալ, չէ, կապ չունի որտեղ եմ, դա ազդում է վրա։ Հիմնականում ինչ տիպի ստեղծագործություններ են ծնվում այս իրավիճակում։ Դե օրինակ հայ երգը, մեր ստեղծագործություններից օրինակի իմ ամենասիրելիներից մեկը, գրեցի հենց 2020-ից պատերազմից բավականին ուշ, բայց քանի որ այդ բարկությունը, դառնությունը անդադ ինձ ներսից խեղդում էր, արդեն կար ասելիք, որ թե այդ խառնաշփոթներ, որ դու դատարկություն ես մեջդ զգում, այլ արդեն մոտս կար այդ բորբոքված ասելիքը կար, հա, ու այդ ժամանակ այդ երգը գրեցի, բայց նաև այն համոզմունք ունեի, որ պետք չի, հա, մենակ այդ դառնությունն ու բարկությունը երգի մեջ զետեղել, նաև պետքա ուժ հաղորդել, ու գրեցինք, հա, we will rise again, այսինքն մենք նորից ոտքի կկանգնենք, այդ հատվածը ինձ համար շատ կարևոր էր, որ այդ հատվածը լիներ երգում։ Երգը նաև նրա մասին է, թե ինչպես իմ վերաբերմունքը փոխվեց, հա, ես ինքս հավատում էի միշտ, որ այ միջազգային հանրությունը, մարդիկ, մարդու իրավունքներ թույլ չեն տա եւ այլն, ու այդ ինձ համար էլ շատ մեծ հիասթափություն էր, որ ես հասկացա, որ չէ, դա բավականին ընտրողական եւ սելեկտիվ է, այսինքն այնպես չի, որ սենց աշխարհը կկոտորվի, հա, որ իրեն կկոտորի, որ քո հետ ինչ-որ բան է լինում, ու այդ դա էլ երկի մեջ գրեցի, որ երբեք արդար չի եղել ու երբեք էլ չի լինի, միշտ պետք է պայքարենք մեր հավատալու, մեր ստեղծագործելու, մեր ապրելու իրավունքի համար, ու աշխարհի լռությունը, որ այդ օրերին այնքան բարձր էր ինձ համար, որ արդեն սենց լռության էլ նման չէր։ Ասում եք, ոտքի կկանգնենք, տեսնում եք նախադրյալներ։ Նախադրյալներ միշտ եմ տեսնում, ես հույսը չկորցնող մարդ եմ, այլ բան է, որ հասկանում եմ, թե ինչքան ավելի ու ավելի օր-օրի ավելի ու ավելի դժվար է լինելու ոտքի կանգնելը, դա է հարցը, օր-օրի զգում եմ, թե մեզ ինչքան ավելի ու ավելի շատ ուժ է պետք լինելու դրա համար։ Իսկ արվեստագետների դերը ո՞րն է այս իրավիճակում։ Արվեստագետի դերը միշտ էլ ստեղծագործելն է, իր ստեղծագործելով, հա, ժամանակի իրականությունը արտահայտել։ Երբ որ մենք նայում ենք անցյալ, մենք ժամանակի իրականությունը տեսնում ենք նկարներում ու ստեղծագործություններում, հա, ժամանակի իրականությունը ստեղծագործողները պետք է արտահայտեն, ու դա պետք է լինի ստեղծագործություններում, տարիներ անց, որ հետ նայեն, այս երկերն են, այս ստեղծագործություններն են գրվել այս ժամանակահատվածում։ Բայց քչերն են իրականում այսպես մտածում, կարծես թե հաշվի առնելով այս ստեղծագործությունները, որ տալիս են։ Միգուցե, չգիտեմ, ես դժվարանամ որևիցե մեկին մեղադրել ազնվորեն, դժվար հարց է այդտեղ, որովհետև մեկը փոփ արտիստ է, իր ոճում ինքը իրեն հարմար չի զգում, հա, միգուցե իրեն համար այդպիսի թեմայով
խոսել կամ ստեղծագործել։ Ես օրինակ փորձել եմ գտնել այնպիսի վիճակ, մենք երկուսով ամուսնուսը փորձել ենք այնպիսի վիճակ գտնենք մեր ստեղծագործություններում, որ համ մեր ոճը չկորի, համ մեր ասելիքը միշտ մեզ համար լինի, հա, կարևոր լինի։ Այսինքն երբեք չտրվենք ժամանակի հոսքին, թե ինչն է ավելի հիմա պոպուլյար եւ այլն եւ այլն։ Եվ շատ արագ հայտնի դառնալ, ունենալ միլիոնավոր դիտումներ YouTube-ում։ Չգիտեմ, ճիշտ ասած ձևն էլ չգիտեմ։ Թողարկում եք մի քանի վեճը ստեղծագործություն, կանչում են հարսանեկների, դառնում եք շատ հայտնի։ Հա, միգուցե, այ դա ուղղակի մենք քանի որ շատ հեռու ենք փոստում, դա ասենց շերտավորված ինչ որ վիճակ է, դու կարող նույնիսկ չիմանաս այդ զուգահեռ իրականության մասին։ Մեկ անգամ հիշում եմ, որ ինչ որ տեղ սպասում ենք, սպասասրահում ենք ամուսնուսդ ու ինչ որ երաժշտություն էր աղջիկ էր երգում ու ասենց շատ սարսափելի զայնային տատանումներով, հետաքրքրեց ուղղակի, ասենք նույնիսկ մենք ծիծաղեցինք, էլի լավ էլի, ես ոնց պետք է ուզենաս դժվարել այդպես երգել։ Շազամ արեցինք, տեսնենք ինչ էր կա ու ուներ 14 միլիոն դիտում։ Զարմացել էինք ու իմ համար շոկային էր, որ ինչ է կատարվում, էլի ինքը տենց տանը նստած երգում էր շատ անվորակ ձայնով ու եւ այլն, բայց դե ես նաեւ այդ հարցի շուտ իրականում շատ եմ մտածում, ես նաեւ չեմ սիրում մարդկանց մեղադրել իրենց երաժշտական ճաշակի համար, որովհետև ինչն է ինձ թույլ տալի, ես ինչ որ մեկին ասեմ, քո լսած երաժշտությունը լավը չի, երբ որ ինքը այդ երաժշտությունը լսելուց զգում է նույն զգացմունքները, հա, նույն էմոցիաները, ինչ որ ես, չգիտեմ, Pink Floyd լսելուց։ Վատ համատություն ա ինձ Pink Floyd-ի ֆաները։ Ձեզ կներեն, ոչինչ։ Չեն սիրի, բայց երբ որ այդ մարդը դրանից է բան ապրում, հա, այդ երաժշտական էմոցիաներն ու հաճույքը։ Բայց արվեստագետի դերը կարծես նաև այն է, որ հասարակությանը փորձի փոխել, փորձի ավելի կիրթ դարձնել։ Դա վառելով չէ, այո։ Հենց այդ այդ շատ սխալ է մեկին հենց ուղղակի բարերով ասել, շատ վատ բան ես դու լսում եւ այլն, դու կարողացի քո ստեղծագործությամբ եւ այլն փոխել իրեն, կամաց-կամաց բերել դրան, բայց հենց ուղի խոսքով ես նա անգամ էֆեկտիվ էլ չի։ Այստեղ երևում են տարբեր մրցանակներ, տարբեր մրցույթների մասնակցել եք, մասնակցում եք, թե ինչ մրցանակներ են սրանք։ Հիմնականում ազնիվ պետք է ասել, ամուսնուս մրցանակներն են, որտեվ խորնը շատ լավ գիտարը հարա, շատ-շատ վաղուց է նվագում ու մրցույթների շատ մասնակցել է, իսկ մեր մրցանակները խմբի արդեն ոչ թե մրցույթի մասնակցելու մրցանակներ են, այլ մրցանակաբաշխության, այսինքն քո ինչ-որ ժամանակահատվածի առած աշխատանքի համար։ Մրցանակները ոգևորում են։ Իհարկե ոգևորում են, հենց մենակ այն լուրը, որ նոմինացվել ես ինչ-որ անվանակարգում, արդեն շատ ոգևորիչ է։ Մրցույթների հետ կապված կարծիքներ կան, որ դրանք ինչպես կարող են հայտնի դարձնել մարդուն, ոգևորել, օգնել առաջ գնալ, այնպես էլ կարող են կոտրել։ Չեք սիրում մասնակցել մրցույթների։ Ես ինքս չէ, ես ինչ որն է պատճառը, ձեր դեպքում որն է պատճառը։ Ինձ համար հենց այդ լարվածությունը, ճնշումը շատ անտանելի է։ Այն կարգի, որ ես արդեն այն երաժշտությունը, հա, ինձ համար ամենասիրելի բանը այս ամբողջ աշխարհում, ես արդեն իստում եմ չեմ վայելի բեմի վրա։ Զուտ է ճնշման շնորհիվ չեմ կարող վայելեմ։ Այսինքն ես ավելի դժվար ու երկար ճանապարհով գնամ։ Ինչ պլաններ ունեք առաջիկայի համար։ Հա, առաջիկայում մեր ալբոմի թողարկումն է հիմնական կենտրոնը։ Նոր տեսահոլովակներ։ Ունենք նոր տեսահոլովակ ունենք։ Մենք հենց սեպտեմբերին էլ թողարկեցինք նոր տեսահոլովակ մեր հին երգի վրա, բայց այդպես էլ մնաց, ճիշտն ասած, որտեվ պրեմիերայի հենց հաջորդ օրը էլի սահմանային ագրեսիա սկսվեց ու արդեն բնականաբար այդ պարագայում դու ոչ թե քեզ թույլ չես տա, նաև չես էլ ուզենա դու քո երկի առաջ խաղացման promotion-ով զբաղվես, այդ արդեն քո համար մի տեսակ անկարևոր բան է դառնում։ Ունենք էլի նոր տեսալուակ, որը որ հավանաբար հոկտեմբերին էլ կներկայացնենք։ Բարդ իրավիճակում ենք ապրում բավական։ Այդպես է։ Հաջողություններ մաղթում ձեր առաջիկա պլաններում, հուսով եմ ավելի լավ ժամանակահատվածում կհանդիպենք։ Շատ լավ էր այդ բարեմաղթանքը, ես էլ եմ ինձ համար ամենակարևոր երևի երազանքները լրիվ փոխվում են բոլորիս, ինձ համար էլ հիմա դառել է երազանք, որ այ այնքան ամուր լինի ամեն ինչ, որ ես կարողանամ զուտ իմ երկերի վրա կենտրոնանամ։ Գրեթե բոլոր արվեստագետները նույն բանն են ասում, որ չեն կարողանում կենտրոնանալ հաշվի առնելով այս իրավիճակը։ Ֆիզիկապես չես կարող, դժվար է շատ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ եմ շնորհակալ։ Մենք զրուցում ենք 11 Green խմբի վոկալիստ Նարե Նիկոյանի հետ, հաջողություն։